հարցնարանումնա, որ երեկվա ուրեմն այդ հավաքը 500 հոգի մարդ է հավաքել նաիրիտցի դիմաց, ուրեմն երեկ հավաքվածների թիվը մոտ 500 էր, դուք քիչ չէր, միակ առաջարկությունը սա է, որ ուզում ենք ուրեմն փողը ստանանք միանգամից բոլորով, ինչի անենք, մտածում եմ, որ դուք կվճարեք ինչ-որ կարիքստվա, մենք 200 հոգու և փողը կվերջանա, չկա վստահություն մեր իշխանությունների նկատմամբ. Ասում եմ, 20-ին կհասնեք 25-ը, կարծեք փող չկա. Ով կարող ասի, որ բոլորը կստանան։ Պետք է տալ գարանտիա, որ 20-ը մինչև ամսվա վերջ բոլորը կստանան, համոզված եմ, որ չեն հավաքվի։ Ունենք վաղը նորից գալու են ստեղ, կառավարություն են գալու։ Էսօր է, երեկվա ինֆորմացիան կարիչ է զորա։ Սա է, ուրիշ բան չկա։ Եթե կոլեկտիվի անդամների աշխատակիցները պատրաստեն պատրաստականությունը այդպես սпасել միջավայրը, պատամին ամսվա վերջին միանգամից վճարումների կարգը կատարել։ Չեն կարող սпасել, քանի որ աշխատակիցները որը կուզեն իմաստը, մենք պատրաստենք այս պատմությունը կատարել։ Միանգամից վճարումները մենք կատարել։ Դա ուղղակի փոխշեն եւ երկարատև առաջարկություն է։